Մարդկանց մեծ մասը մեդիամտանգությանը վերաբերվում են ինչպես խաղուկար։ Բայց բացահայտվել են նոր կիբերհանցագործության դեպքեր, որոնք մարդկանց ստիպում են լինել ավելի ուշադիր։ Խոսքը Picon Technologies ընկերության մասին է, որը գործում է Հայաստանում և խաբեության միջոցով փող է գործում Ամերիկայի և Կանադայի բնակիչներին։ Նրանք հավաքում են հարյուրավոր կոնտակտներ այն մարդկանց, ովքեր ուղղված են հասկանում համակարգիչներից և առհասարակ տեխնոլոգիաներից։ Նրանք հիմնականում թոշակառուներ են։ Եվ նրանք ստեղծել են մի ծրագիր, որ համակարգիչը բացելուց էկրանին մի զգուշացում նամակ է հայտնվում։ Նամակը բացելիս հայտնվում է մի տեքստ, որի վրա գրված է, որ եթե չկապնվեք մեզ հետ, ձեր համակարգիչը կվտանգվի։ Տեքստում գտնվում է նաև հեռախոսահամար, որին զանգելիս իբր վիրուսը կոչնչացվի։ Բայց մարդիկ այդ համարով զանգահարելու դեպքում ոչ թե կապնվում են Windows ընկերության հետ, այլ Հայաստանում, Երևանում, Նարիզարյան փողոցում գտնվող կազմակերպության, որի անունն է Picon Technologies։ Զանգին պատասխանողները ներկայանում են որպես Windows Microsoft-ի ներկայացուցիչներ։ Բայց իրականում նրանք Picon Technology ընկերության աշխատողներն են, որոնք խաբեության մարդկանցից կորզում են գումարներ։ Օրինակ մի ամերիկացի թոշակառուից ընկերությունը փորձել է կորզել $450 դրամ և դա ստացվել է։ Եվ նրանց մոտ ստացվել է թոշակառուից վերցնել անձնական շատ տվյալներ։ Եվ ընկերությունը թոշակառուի անձնական տվյալներով փորձել է կորզել ավելի շատ գումար, քան $450։